ազգային ժողովի մի խումբ պատգամավորների կողմից, հանրապետական խմբակցության անդամ մի խումբ պատգամավորների կողմից առաջադրված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկության մասին հարցը, զեկուցող ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյան, խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրենսդրական նախաձեռնությունը վերաբերում է հարակային օրենսգրքում փոփոխություն կատարելուն։ Մենք հեղինակներին առաջարկում ենք, ճիշտ ասած, ձեռնպան մնալ այդ փոփոխությունը կատարելուց, խոսքը վերաբերում է մի կարգավորման, որը վերջին մեկ տարվա ընթացքում երկու անգամ արդեն իսկ փոփոխվել է, և այն կապված է բազմակի օգտագործման շրջանառելի տարաների հարկման ռեժիմի հետ, և այսօրվա գործող կարգավորման համաձայն ապրանք արտադրողի կողմից շրջանառման ժամանակ այն չի հարկվում ավելացված արժեքի հարկով, առաջարկվող նախագծով ենթադրվում է, որ նոր կարգավորումը կդարձնի հարկման ոչ ենթակա, նաև ոչ արտադրողների կողմից շրջանառման դեպքում։ Մենք կարծում ենք, որ դա ամենալավ լուծումը չի, նախ, որովհետև հաճախակի փոփոխությունը և տեղային լուծումների փնտրտուքը բերում է նրան, որ ստացվում են ոչ այնքան էլ արդյունավետ լուծումներ մի կողմից, և մենք առաջարկում ենք ընդհանրապես այն համապարփակ վերլուծության արդյունքում գալ ճիշտ լուծումների բոլոր իմաստներով, ոչ միայն կոնկրետ այս դրվագով, և մյուս կողմից մենք կարծում ենք, որ այլընտրանք որպես պետք է քննարկել ոչ թե այս ճանապարհը, որ այս ռեժիմը կիրառվի նաև ոչ արտադրողների կողմից, այլ ճիշտ հակառակը, նաև արտադրողների համար ավելացված արժեքի հարկումը դառնա կարգավորում, և այդ պայմաններում մենք նորից կունենանք արդար հարկման համակարգ մեր կարծիքով։ Միակ բանը, որի հետ համաձայն ենք և պատրաստականություն ենք հայտնում քննարկել հեղինակների հետ, դա այն է, որ մտահոգում է հեղինակներին, որ կա վտանգ երկու անգամ հարկման առարկա դառնալու, որի հետ մենք համաձայն ենք, որ կրկնակի հարկումը չի կարող լինել որպես մոտեցում, և այս հարցը նաև քննարկվել է հեղինակների հետ հարկային օրենսգրքում վերջերս կատարված փոփոխությունը քննարկելիս այդ համատեքստում, և համաձայնություն ունենք շարունակել քննարկումները, ինչև որ կգտնենք ճիշտ լուծումը, խնդրում եմ հավանություն տալ առաջարկությանը։ Այո, մենք կարծում եմ ճիշտ կլինի նաև բարձրաձայնել, որ մենք հիմա պատրաստում ենք նաև հարկային օրենսգրքում էական և լուրջ փոփոխություններ, որոնց նպատակը պետք է լինի տնտեսական միջավայրի և ներդրումային միջավայրի բարելավումը։ Այդ աշխատանքները ղեկավարում է փոխվարչապետ Մեր Գրիգորյանը, պարոն Գրիգորյան, այս բոլոր առաջարկները և մտահոգությունները պետք է հաշվի առնել, և կարծում եմ լավ կլինի, որ քանի որ մենք մինչև աշուն պետք է աշխատենք այդ փոփոխությունների վրա, լավ կլինի նաև, որ այն աշխատանքային խմբերը, որոնց հետ մենք այս թեմաները քննարկել ենք, նաև փոքր և միջին բիզնեսի հետ կապված, փորձենք առաջարկների հոսքը ապահովել, որպեսզի իսկապես այդ փոփոխությունների նախագծի ձևավորումը լինի հնարավորինս մասնակցային, այսինքն ոչ թե մենք մի խմբով փակվում ենք մի սենյակում կառավարական և նախագիծը ստեղծում, այլ փորձենք նաև բոլոր շահագրգիր կողմերին ինչ-որ ձևով ներգրավել և ռացիոնալ և փոխլրացնող առաջարկների շղթա ունենալ։ Այս նախագծի հետ կապված հարցեր չկան, ելույթներ չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 23-ը, ազգային ժողովի պատգամավորներ Վահրամ Բաղդասարյանի և Խոսրուկ Հարությունյանի ներկայացրած Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկության մասին, զեկուցող ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյան, խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, տվյալ դեպքում նորից խոսքը վերաբերում է հարկային օրենսգրքում փոփոխություն կատարելու նախաձեռնության վերաբերյալ կառավարության առաջարկությունը, իսկ նախաձեռնությունը կապված է եկամտային հարկի դրույքաչափի վերանայման հետ, և առաջարկվում է այն մոտեցումը, որ փոփոխվի այսօրվա գործող կարգավորումը եկամտային հարկի դրույքաչափերը նվազեցման ուղղությամբ մինչև 500 000 դրամի դեպքում 20%, 500 000-ից ավելի դեպքում 25% դրույքաչափ կիրառելու
կարգավորումը առաջարկվում, մենք սկզբունքորեն համաձայնվելով եւ այդ մեր համաձայնությունը նաեւ իր տեղն է գտել կառավարության ծրագրի համապատասխան դրույթում, խոսքը վերաբերում է նրան, որ մենք գնում ենք այն ճանապարհով, որ ուղղակի հարկերի դրույքաչափերը վերանայելով հնարավորություն ընձեռվի, որպեսզի այդ միջոցները ուղղեն տնտեսական գործնեությանը եւ տնտեսական զարգացմանը նպաստեն։ Այդուհանդերձ կարծում ենք, որ այս դեպքում նույնպես պետք է հավասարակշռված մոտեցում ունենանք, որովհետեւ այս փոփոխությունը ենթադրում է որոշակի բյուջետային մուտքերի նվազում, իսկ այդ որոշակի ասածը տվյալ դեպքում ունենալով մեր վիճակագրությունը այլ հավասար պայմաններում կազմում է շուրջ 45-47 միլիարդ դրամ։ Հետևաբար այսպիսի փոփոխությունը պետք է ուղեկցվի մեր կարծիքով այդ միջոցների փոխհատուցման որևէ ծրագրով։ Տպավորություն կար, որ հնարավոր է դա իրականացնել վարչարարության միջոցով, բայց մենք կարծում ենք, որ միայն վարչարարության վրա շեշտադրմամբ այս խնդիրը չի կարող լուծվել, եւ այդ կապակցությամբ մենք առաջարկում ենք ձեռնպահ մնալ հերինակներին այս փոփոխության կատարումից, բայց մեր օրակարգում ենք պահում, եւ ինչպես դուք նշեցիք, պարոն վարչապետ, ենք հնարքում, որ մենք իրականացնում ենք դրա համատեքստում, մենք նաեւ այս հարցն ենք դիտարկում, եւ ուզում եմ նաեւ հիշեցնել, որ բոլորովին վերջերս, երբ մենք կուտակային կենսաթոշակային համակարգի հետ կապված փոփոխություն նախաձեռնեցինք, այդ դեպքում նույնպես այդ պարտավորությունը ըստ էության ստանձնել ենք, որտեղ փոփոխությունը կապված էր հենց եկամտային հարկի դրույքաչափի նվազեցման հետ։ Խնդրում եմ հավանություն տալ առաջարկության նախագծին։ Այո, ես ուզում եմ ելին գծել, որ նախորդ շաբաթը կենտրոնական բանկի Դիլիջանի ուսումնական կենտրոնում տեղի ունեցած այդ քննարկման ժամանակ իսկապես շատ լուրջ քննարկում տեղի ունեցավ, եւ մենք նաեւ այս թեմային անդրադարձանք եւ արձանագրեցինք, որ մենք պետք է գնանք այստեղ շատ ռիսկով դուխով փոփոխությունների, բայց նաև որոշեցինք այս ընթացքում անընդհատ երևի կառավարության ձևավորման հաջորդ օրվանից այս հարցը քննարկվել է, եւ մենք ի վերջո կարծում եմ ճիշտ եզրահանգման ենք եկել, որ մենք հարկային օրենսգրքում ոչ թե գնանք առանձին հատվածական փոփոխությունների, այլ այնուամենայնիվ մի դաթար վերցնենք, շատ լուրջ հետազոտական համապարփակ աշխատանք կատարենք եւ ամբողջական փոփոխությունների գնանք։ Միջալոց պարոն Անանյան, դուք այդ օրվա քննարկում մի փոքր շուտ լքեցիք, եւ խնդրում եմ նաեւ պարոն Գրիգորյան պարոն Անանյանի հետ այդ մեր վերջնական եզրակացությունների մասին նաեւ տեղեկատվությունը կիսել, եւ այդ աշխատանքը պետք է ինտենսիվացնել, որպեսզի մենք ժամկետները ելի հետաձգելու կարիք չունենանք։ Մենք աշնանը սեպտեմբերին պետք է պատրաստ լինենք արդեն փաթեթը ազգային ժողով մտցնել եւ քննարկել, որովհետև գործարար դաշտը ըստ էության անհամբերությամբ սպասում է այս որոշումներին, եւ ելի խնդրում եմ անպայման շահագրգիռ կողմերին, հանրության ներկայացուցիչներին, ինչպես եւ պայմանավորվել ենք այս աշխատանքի մեջ ներգրավել։ Շնորհակալություն պարոն Ջանջուղազյան, հարցեր, հարցի կապակցությամբ ելույթներ չկան, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը կայացված է, ընդունված է։